Հայաստանի վարչապետը Մամուլի ասուլիսի ընթացքում հայտարարեց, որ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության տակից չի պատրաստվում ետ կանչել իր ստորագրությունը։ Ես ուզում եմ այս հարցին մենք անդրադառնանք միասին, սիրելի հայրենակիցներ, եւ խոսելու ենք այս թեմայի մասին եւ դրա հարակից թեմաներից։ Ես չեմ կարող չանդրադառնալ այս թեմային, ինչու, որովհետեւ բարձրաձայնել եմ այս թեման առաջինը ես, մինչև բարձրաձայնելը նաև առաջարկել եմ էլի ես, շարունակել եմ առաջարկել այս ընթացքում, եւ դրա մասին կան եթերներ, հայտարարություններ, տարբեր հարցազրույցներում նաև դեռևս ի պաշտոն եմ նման հարցազրույց տվել եւ ասել, որ սա իմ անձնական կարծիքն է, որ պետք է այդպես անենք։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ սեպտեմբերի 19-ի Լեռնային Ղարաբաղի օկուպացիայից հետո, երբ որ Ադրբեջանը ագրեսիա իրականացրեց Լեռնային Ղարաբաղի նկատմամբ եւ օկուպացրեց այդ վերջին մնացած տարածքը եւ էթնիկ զտման ենթարկեց հայ ժողովրդի այդ հատվածին Լեռնային Ղարաբաղի Արցախի, ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունը չի ցանկանում, ընթացող process-ներն եմ ասում ձեզ, չի ցանկանում, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը բարձրացնել, որտեղ ես ասում եմ, որ պետք է բարձրացնել, եւ չի ցանկանում Լեռնային Ղարաբաղի հետ կապված հարցեր բարձրացնել, եւ դարձավ մի իրավիճակ, որ դե կամ փախստականներ պետք է ինչ անենք, պետք է տնով տեղով ապահովենք, սոցիալական խնդիրները լուծենք, բան, եւ թեման գնում է դեպի փակման։ Եվ ես առաջարկում եմ, որ եթե այդպես է, պետք է ուրեմն նոյեմբերի 9-ի հաստատքից ստորագրությունը հետ կանչել, որտեղ եթե չէ, այդ 9-րդ կետը մեզ կատարել են տալու։ Եվ ոչ ոք չի լսում, այնտեղ ժամանակը գնում է, հոսում է, արդեն ուղիղ 1 տարին լրանում է, 1 տարի արդեն հիմա։ Այս դեպքերից եւ ասուլիսը, վարչապետ ասուլիսը տվել, հստակ հարց է ձևակերպվել, որ արդյոք պատրաստվում եք ստորագրություն հետ կանչեք, ինքը ասում է ոչ։ Ես չեմ պատրաստվում հետ կանչել, որովհետեւ Հայաստանը իր պարտականությունները պատրաստ է կատարել, մենք չենք հրաժարվում մեր տակ մեր պարտականությունից, այլ մյուսները, մյուս կողմերը չեն կատարում եւ այլն եւ այլն։ Հիմա ինչ եմ ես մտածում սրա շուտ, սիրելի հայրենակիցներ, քանի որ ստորագրությունը հետ չի կանչում։ Մարդը ասել է, վերջ, ես թեման փակա ես կարծում եմ։ Արդեն անիմաստ է շարունակել ասել, պարոն վարչապետ, ստորագրությունը թե կանչի, չեմ տաբեր քաղաքական ուժեր միանան, ասեն ստորագրությունը թե կանչի, ետ չի կանչելու ստորագրությունը։ Այս թեման փակվել է։ Ես այս էտապը համարում եմ ավարտված ինձ համար։ Հիմա հաջորդ էտապն է գալիս։ Ուրեմն կա 3 տարբերակ այս փաստաթղթի հետ կապված, էլի։ Առաջին էտապը այն է, որ պետք է Հայաստանը պահանջի դրա կատարում։ Եվ դեռ պետք է պահանջի, եթե հետ ստորագրությունը հետ չի կանչում։ Այսինքն մի խումբ իրավունքներ։ Մյուս խումբը, դա այն է, որ եթե մենք ասում ենք բոլորը չեն կատարել, բոլորը խախտել են, եւ մենք դա բանավեճ ունենք, հետեւաբար մենք ուրեմն ետ ենք կանչում մեր ստորագրությունը եւ ավարտվեց, վերջացավ էս փաստաթուղթը։ Վերջ, մենք գործ չունենք սրա հետ։ Եվ սրանից բխող որևէ պարտականությունների, պարտավորությունների հետ։ Եվ երրորդը, որ մենք փորձում ենք մեր մեկնաբանությամբ, շատ ուրախալի լսեք, մեր մեկնաբանությամբ, թե մենք ոնց ենք այն մեկնաբանում, փորձել շարժվել առաջ։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, փորձը ցույց է տվել, շատ դառը փորձ է սա, մահաբեր փորձ է, ինչ որ ձեզ ասեմ, որ երբ որ Հայաստանը փորձում է իր մեկնաբանությամբ ինչ-որ բան անել, վերջում լինում են զոհեր, տարածքային կորուստներ։ Բարիս, ունի իմաստով եմ ես ձեզ ասում։ Հիմա ինչ է ասում մեր վարչապետ, ասում է, ժողովուրդ ջան, ասում է, ես ստորագրությունս հետ չեմ կանչում, մնացած կետերը չեմ պահանջում, չի պահանջում մնացած կետերը իրականացում, չի ուզում Լաչինի միջանցք, որտեղ որ գնանք գանք, չի ուզում Գորիս Կապան ճանապարհը, որը էլի այդ նոյեմբերինից է բխել, չի ուզում Գորիս Կապան ճանապարհը, չի պահանջում, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը վերադառնան Արցախ իրավունքներով եւ անվտանգությամբ, այն որ ասվում է, հա, չի պահանջում անվտանգություն, մեխանիզմներ անվտանգության, որովհետեւ չի ասում, լավ, Ռուսաստան, Ադրբեջան, ուզում եք 9-րդ կետը կատարեմ, 8-ը կատարեք, ես 9-ը կատարեմ, այդ 8-ից կետերը կա, որ արդեն կատարված են, որովհետեւ զորքեր կան, դուրս են բերվել եւ այլն եւ այլն, մնացած կետերը կատարեք, ես 9-րդը կատարեմ, որովհետեւ եթե ստորագրությունը հետ չես կանչում, մյուս տեքստը դա է, պետք ասես մնացած կետերը կատարեք, ես դա կատարեմ, չի ասում վարչապետը, այդ ոչ մի բանը չի ասում։ Եվ նա ընտրել է ամենավատ տարբերակը, որն է ամենավատ սցենարը։ Ինքն ասում է, այո, մենք ունենք պարտավորություն, չի հրաժարվում։
Կոնկրետ չի հրաժարվել, ասում մենք ունենք պարտավորություն, ես ասուլիսի ժամանակ ասեց, մենք չենք հրաժարվում մեր պարտավորություններից։ Այո, ասում ես հասկանում եմ, ասում եմ, պետք է Ադրբեջան ու Նախիջևան իրար հետ կապվեն, առանձնահատկություններ կա։ Այո, օրինակ Ղազախստան Հունաստանի հետ չեմ կարող բան ասեմ։ Եթե չեմ ասում, ասում Ղազախստան Հունաստան, հա։ Բայց Ադրբեջան, Ադրբեջան Նախիջևանի պարագայում, այո, կա առանձնահատկություն։ Պարոն վարչապետ, այդ առանձնահատկությունը որտեղից է։ Որտեղից է բխել այդ առանձնահատկությունը։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթից ճիշտ է։ Բայց եթե նոյեմբերի 9-ի փաստաթղթից է բխել, բայց մնացած առանձնահատկությունները ինչի՞ չես պահանջում։ Ո՞նց կարաս մնացած առանձնահատկությունները չպահանջես։ Ո՞նց կարաս միակողմանի ընդունես պարտականություն քո նկատմամբ, չպահանջելով իրենց պարտականությունների կատարում։ Բայց պահանջի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձը Արցախ։ Բայց պահանջի Լաչինի միջանցքը։ Բայց պահանջի Գորիս կապանը։ Այսինքն այդ ցախ դու չես ուզում, բայց ասում ես պարտավոր եմ ձեզ ճամփատամ, հակտամ ճամփաբան, ուստեղ ամենաֆունդամենտալն է գալիս։ Կտամ դա, դիամտանգության հետ կապած բաներ կա, բան դե կարա մի հատ պանօրթական սպը վերահսկի։ Այսինքն եւ ասում եմ այնտեղ վերահսկողական մեխանիզմի հարց կա, այդ մեխանիզմը մոնիտորինգի պարտականություններն է, այդ հող մոնիտորինգ անեն եւ այլն մոնիտորինգ կանանեն, չգիտեմ ինչ բան։ Եվ այնտեղից ասում են այդ թղթում ոնց գրած է, տենց պետքա կատարենք։ Այդ թղթում ոնց գրած է, ոնց որ դու ստորագրել ես, ասում են, տենց պետքա կատարես։ Դու մեկնաբանում ես ուրիշ բան։ Հիմա ուրիշ օրինակ եմ վերում։ Այդ թղթում գրված էր, որ զորքերը պետքա դուրս գան Լեռնային Ղարաբաղից, հայկական ուժերը բան։ Առանցին հաղորդում եմ, արա չեմ ուզում, նորից նույն բաները բացեմ կարդամ, կարամ բացեմ կարդամ, ինձանից բան դժվարություն չի գնում։ Հայաստանը մեկնաբանում էր, որ մենք մեր բոլոր զորքերը հանել ենք, եւ այնտեղ եղած զորքը պաշտպանության բանակն է, մենք դրա հետ ոչ մի կապ չունենք։ Սա մեր մեկնաբանությունն էր։ Ամբողջ աշխարհը ասում ենք, մենք դրա հետ ոչ մի կապ չունենք, էսի մեր մեկնաբանությունն է։ Մենք սենց ենք մեկնաբանում։ Հիմա խաղաղության խաչմերուկն է։ Ասում ենք նոյեմբերի 9-րդ եթե կատարում ենք, բայց այդա կատարում ենք խաղաղության խաչմերուկով։ Էս է մեր տեսլականը։ Պաշտպանության բանակի մեր տեսլականը։ Հիշու՞մ եք ինչ եղավ։ Սեպտեմբերի 19-ին 2023 թվականի Ադրբեջանը հայտարարեց, որ մենք գնում ենք հակաաբեկչական օպերացիա իրականացնելու եւ նոյեմբերի 9-ի փաստաթղթի 4-րդ կետը ուժով կատարելու, քանի որ խաղ չեն կատարում։ Ու եկան կատարեցին։ Հիշու՞մ եք ինչ եղավ, որ կատարեցին։ Այսինքն դուրս եկա, որ Հայաստանը կարող էր այդ զորքը հանել, այդ 1.5 միլիարդի զենքը, այդ որ ասում ավ որ Ղարաբաղցիները հանձնեցին եւ այլն եւ այլն, բերել Հայաստան եւ դա կլիներ մերը։ Վաղը այդ տանկերը մեր վրա են քշելու։ Դա կիրառվելու ամբողջությամբ մեր վրա։ Մեն վերցրեցին տան, այնտեղ դասավորեցին իրանց զորամասերում, սպասում են այնօրվան, որ պետքա հարձակվեն մեր վրա։ Հիմա այս ՊԲ-ի պատմությունը ինչի՞ են պատմում, որտեղ ցույց եմ տալի ձեզ, թե մենք ո՞նց ենք մեկնաբանել։ Կարամ էլի բաներ ցույց տամ ձեզ, կարամ էլի օրինակներ բերեմ, սիրելի հայրենակիցներ։ Եվ ես ուզում եմ քաղաքական ուժերը բոլորը դիրքորոշում արտահայտեն։ Նայեք, պոպուլյար թեմաներ կան, որ դուք վախում եք քաղաքական ուժեր խոսակ։ Ես էլ իմ մեղքը ունեմ, երբ որ ժամանակին Արցախում հայտարարվեց Արցախ Հայաստանը եւ վերջ, դա շատ պոպուլյար թեմա էր, բոլորի սրտի ցանկությունն էր, բոլորս երազում էինք դրա մասին։ Դա ի՞նչ անեցինք, չէ՞։ Չձևակերպես, չէ՞, քաղաքական օրակարգ, որ պետք չի այդ ձևով վարվել։ Երբ որ ասում էր, որ կա կարգավորման պլան, ոչ ոք չպահանջեց, չէ՞, կարգավորման պլանը իրականացնել։ Ոչ ոք չէր պահանջում, չէ՞, քաղաքական կարգավորման պլանը իրականացնել, որովհետեւ պոպուլյար չէր։ Ոչ մի ձևի պոպուլյար չէր։ Պոպուլյարը հետեւյալը, ասեմ ձեզ որն էր պոպուլյար, որ պետքա բանակցային ֆորմատում փոփոխություն տեղի ունենա Լեռնային Ղարաբաղը, վերադառնա բանակցային սեղան։ Այս ձևով էլ Հայաստանը ձևակերպել իր մտածումը, բոլորս անգիրարած կրկնում էինք։ Մեկը ես, մեկը բոլորը, բոլոր քաղաքական ուժերը։ Այն ամենածայրահեղ բան, որը ընդդիմադիր ասենք, չի դեմ։ Բոլորն էլ էին ասում։ Բայց հասկանում եք ինչ հատերի ունենում։ Փորձը ցույց է տվել, որ այդ պոպուլյար սանդղակը սահմանվում է, քաղաքական ուժերը վախենում են Facebook-ի քուրչիներից, չգիտեմումից, ասել, որ բայց մի ոպես է չելող բանա ժողովուրդ։ Սա վերջը բերելու է պատերազմի զոհեր, ես ի՞նչ ենք անում։ Եվ հիմա ես այսօր ասում եմ, ես այդ փորձ ունեմ, այդ դարը փորձով անցնենք բոլորս։ Քաղաքական ուժեր ձեն հանեք։ Եթե նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրությունը հետ չենք կանչում, որինչ ենք միակողմանի կատարում իրաց պահանջը, որինչ պետքա մենք տանք առանձնահատկություններով ճանապարհ։ Եթե պետքա տանք, օքեյ, դե պետքա տանք, դե ուրեմն այն մյուս կետերը եկեք պահանջենք, որ կատարեն։ Եկեք սաղով պահանջենք, որ մյուս կետերը կատարեն։ Ինչ եք բերանները ջուր առանձնացնել։ Ուրիշ բան ասեմ,
Արցախի անկախության հռչակման օրնա։ Ես այդ օրը մտածում էի, որ սա հայ ժողովրդի ամոթից գետին է մտնելու օրերից մեկն է։ Դի սուս մնանք, վերարժևորենք, մտածենք, բան ասենք, արա ինչ չեղավ մեզ հետ։ Արա մի ուղերձ ուղերձի վրա, ուղերձ ուղերձի վրա։ Ամբողջ օր ուղերձ եմ կարդում։ Մեկը այն ասում, մեկը այն ասում, մեկը մեզ համեմատում է ֆաշիստական Գերմանիայի հետ։ Արա, արա Հիկմետ Հաջիևն արա այդի ասում, արա դու ուր եք ասում այ ապեր։ Այ ես չգիտեմ, պրոստե էսա։ Մեկի ու ժամա տեսնեմ, որ Արցախի հեղած այդ մնացած էլիտան հավաքվել է, ինչ որ տոնակատարությունա նշում են դեր։ Իշխան Սաղաթելյանն է ելույթ ունենում բան։ Ատու գոպիսի, վաբշե դուք հասկանում եք ինչով եք զբաղվում։ Սիրելի արցախցի քույրեր եւ եղբայրներ, հերրու մնացեք նախկին իշխանության բոլոր ներկայացուցիչներից։ Ուղղակի հերրու մնացեք։ Ինչքան իրանց հետ շփվեք, տենց իրանց կողքու շուրջը պատտվեք, բան անեք, բան իրանց հետ, իրանցով փորձեք արցախի արծերը բարձրացնել, այնքան գերեզմանը խորը փորելու եք։ Եվ այն հանկարծ չասեք, հա առաջարկը մեզ գնանք Նիկոլ Փաշինյանի մոտ։ Չէ։ Իրանցից է հերրու մնացեք, որտեւ նրանք է ձեր հետ որևէ բան, որևէ պլան չունեն ձեր հետ կապված։ Իրանցից էլ հերրու մնացեք։ Իրանք էլ ուղղակի այդ գերեզմանի կողքի շուրջը փակել են, փակել են, ասում են չմոտենանք։ Այն մյուսները խորացնում են ներքաղաքական պայքարով։ Այս մյուսները փակել են գերեզմանը, ասում են չմոտիկանանք, всё, թաղը պրծել ենք, թեման պրծավ։ Հիմա եթե դուք ուզում եք որ Արցախի խնդիրը, ոչ ընդհանրապես Արցախի խնդիրը, այլ Ղարաբաղի ժողովրդի իրավունքների հարցերով process լինի, պետք է դուք կանգնեք, պահանջեք նոյեմբերի 9-ով ձեր իրավունքները։ Ուրիշ դուք իրավունքներ չունեք, ամենաթարմ հաստատուկը, որ ձեզ տվել է ապրելու հնարավորություն Լեռնային Ղարաբաղում, ձեր դրոշով, ձեր օրենքներով, բանով, այդ նոյեմբերի 9-ի հաստատուկն է։ Ուրիշ բան չկա։ Մի հելեք, ասեք, նայեմ եմ ելույթներ, միջազգային հանրությունը, մեխանիզմներ, այս ժողովրդի միամիտն ի՞նչ միջազգային հանրություն։ Դուք չհասկացաք, որ ամբողջ արևմուտքը օքեյ էր, որ դուք էթնիկ զտման ենթարկվեք։ Իրանք իրան շահերի համատեքստում։ Ինչի՞ էր օքեյ, որտեղ ուզում են ռուսներին հանեն այդտեղից։ Թե հետո ձեր հետիշ կլինի, ափող կտան տումուն կառնեք, կապրեք։ Ինչ է կնգել էլի միջազգային հանրությունը, բան։ Այդ չկա տես բան, մորալի միջազգային հանրությունը ձեր հետ կապված պլան ուներ, այդ պլանը այսա ինչ որ կա։ Էսա։ Թե բա միջազգային մեխանիզմ։ Այդ Պրագայում, Պրագայի հայտարարության հետ կապված այդ ովքեր որ ընդեղ էին, թող ասեին։ Թող հիմա այդ հայտարարության բաները, համահեղինակները կանգնեն ասեն, որ Հայաստանը ճանաչում է Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում 40 կիլոմետրով։ Անվտանգության եւ երաշխիքների ընդեղ ապրող հայերի վերաբերյալ ի՞նչ փաթեթ են առաջարկել։ Ուրա այդ մեխանիզմները։ Բա ուզեք արևմուտքից։ Ուզեք, լակե տեսեք կարակ գտնեք իրանց ուզեք։ Այն Շարլ Միշելից, որ զանգում է Ալիևին, ասում է շնորհավորում եմ 5-րդ անգամ նախագահ ընտրվելու առիթով։ 95% զայնատար է։ Ձեռը կորնում ձեզ։ Լա, շեղվենք թեմայից։ Հիմա ասած ի՞նչն է։ Էս էլ է պոպուլյար թեմա։ Այսինքն ի՞նչ ասում, ասում մեր սուվերենության դեմ, ամենիքն իշխանության դեմ, մեր տարածքային ամբողջականության դեմ, պոպուլյար սանդղակա ֆիքսված, անունը դրվել է Միջանսկ։ Ու ոչ մեկ չի խոսում, վերջում վերել է պատերազմ առնելու։ Վերջում գալու են ուժով այդ 9-րդ կետը իրանց իմացած ձևի կատարեն։ Իրանց իմացած ձևի են կատարելու։ Իրանք իրանց մեկնաբանությամբ են դա կատարելու։ Ինչքան կարելի է, ասենք, նույն բաները, նույն բանը տրորել։ Ինչ է կոչվում այդ օնդերը։ Ես ուղղակի բանա, քանի որ հարցը ես եմ բարձրացրել ծառայության հետ կանշման, ես չեմ կարա բան անեմ, այդ տենց մտածեմ, դե բանը ադելա բանը ասել եմ, անցանք բանը։ Փորձ կա, բան կա, այդ փորձով անցել ենք։ Չի աշխատում հայկական նարատիվները։ Հայկական նարատիվները չեն աշխատում, որովհետև դրանք կիսաճշմարտություններից են կառուցված։ Կիսը ճշմարտության կեսն ատեղ։ Կամ ի՞նչ է նշանակում մասնավոր կարույցի ենք ուզում տանք անվտանգությունը, որ արդեն մամուլում է, դի թեման արդեն երկար ժամանակ է քննարկվում։ Ի՞նչ մասնավոր կարույց։ Այդ ի՞նչ մասնավոր կարույց է, որ ասենք կարագա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում անվտանգություն ապահովի Ադրբեջանի բեռների քաղաքացիների անցուդարձի համար։ Այդ ի՞նչ մասնավոր կարույց է։ Ո՞վ է ասել, որ մենք կարող ենք դա մասնավոր կարույցին վերապատվիրակել։ Ուզում եմ ձեզ պաշտոնապես պատասխանատու կերպով ասել, սիրելի ժողովուրդ, այս ասուրիսի ժամանակ գմփած հերթական միֆը, որ մեզանից ուզում են Միջանսկ, որը մեր ինքնաիշխանությունը ոտնահարում։ Գմփած։ Մեր սուվերենությունը, մեր տարածքային ամբողջությամբ սուտ են այս փաստարկները, բրծավ, ավարտվեց այդ։
բացարձակապես գոյություն չունի նման բան։ Որտեվ եթե պատրաստ ենք այդ պարտավորությունը 9-րդ հոդվածի համատեքստում կատարենք, ինչ որ ՍՊ-ով եղավ նույն բանը, էլի։ Եղավ նույն բանը։ Հիմա կան բաներին, որ հիմա կա փաստարկ, որ դե որ եթե մենք երաշխավոր ենք, մի րոպե, մի հատ նոյեմբերի 9-ի փաստաթղթը պիտի բացեմ, էլի ձեր չկա։ Չի լինում առանց այդ փաստաթղթի։ Ուրեմն 9-րդ հոդվածն եմ կարդում, ուշադրի լսեք։ Ապա շրջակվապում են տարածաշրջանում բոլոր տնտեսական տրանսպորտային կապերը։ Վերջակետ։ Հայաստանի Հանրապետության երաշխավորումը Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների եւ Նախիջևան ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը քաղաքացիների տրանսպորտային միջոցների եւ բերների երկու ուղղություններով անխոչնդոտ տեղաշարժը կազմակերպելու նպատակով։ Վերջակետ։ Այդ անխոչնդոտ բառը ես քննարկում ունեցել եմ նախորդ հաղորդումներում, հիշում եք։ Տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ վերահսկողությունն իրականացվում են Ռուսաստանի ԱԴՑ սահմանապահ ծառայության մարմինները։ Հիմա ցելի հայնագիստներ։ Ռուսաստանի ԱԴՑ սահմանապահ ծառայության մարմինները հենց հիմա այս օրը ձեր հետ խոսում եմ, եւ շուրջ 33 տարի է Հայաստանը 33 տարեկան է, չէ՞, անկախություն հռչակելուց հետո 33 տարի է այս ծառայությունը իրականացնում է ծառայություն Հայաստան-Թուրքիա սահմանի վրա։ Արդյոք Հայաստան ինքնիշխան երկիր չէ։ Ես պնդում եմ, որ Հայաստան ինքնիշխան երկիր է, դա պնդում է նաև Փաշինյանը եւ բոլորը։ Այս ծառայությունը նաև ծառայություն է իրականացնում Հայաստանի Հանրապետություն Իրանի Իսլամական Հանրապետություն սահմանի վրա։ Արդյոք Հայաստանը ինքնիշխան պետություն չէ, Հայաստանը ինքնիշխան պետություն է։ Դա պնդում եմ ես, դա պնդում է Փաշինյանը, դա պնդում են բոլորը։ Հետևաբար, այն թեզը, որ եթե այն ոնց որ գրված է նոյեմբերի 9-ի փաստաթղթում, մենք կատարենք դա ինքնիշխանության սահմանափակումը, դա սուտ է։ Դա սուտ է, խաբեբայություն է։ Փաստորեն պարզվում է, Ռուսաստանի ներկայացուցիչը կանգնում է ասուլիսի ժամանակ, ասում է, մենք հունիսի 3-ին թե հունիսի 2-ին բոլոր Հայաստանի բարձրացած պայմանները բավարարել ենք։ Բոլոր։ Ու ինչ որ պրոտոկոլա ստորագրվել, ոչ մեկս չենք տեսել, կամ չի ստորագրվել ուղղակի համաձայնությունը եղել, ո՞նց է եղել, կարա՞ք մեկնաբանեք, եկ հասուլիսը նայեմ ենք տենանք, դրա մեկնաբանությունը կա, ոչ մի բան չկա, հրապարակեք սաղի թղթերը, նայենք ով ա ուզում մեր սուվերենությունը խրի, հրապարակեք, բախի չեք հրապարակ, այսինքն ասում Հայաստանի բոլոր պայմանները կատարել ենք, ուղղակի վերջում Հայաստանը պահանջել ա, որ այդ ռուս ԱԴՑ սահմանապահները կանգնեն նաև Ադրբեջանի ներսում, նայել ասում ա եղբայր, դու թուղթը այտենց չէ ստորագրել, թուղթը ստորագրել, որ միայն Հայաստանում պետք է կանգնեն։ Ես էլ ասում եմ, որ չես, ծորայլուց հետո համաձայն չես, որ կանգնեն։ Չես ուզում կատարես, դե պետք է ստորագրությունը հետ կանչես։ Ինքնենասուրի սանում ասում ստորագրությունը հետ չեմ կանչելու։ Դե որ չես կանչելու, պետք է կատարես ուրեմն։ Եթե պետք է կատարես, բա այն մյուս կետերը ի՞նչ ենք պահանջում Ադրբեջանից կատարի։ Բա այն մյուս կետերը Ռուսաստանից ի՞նչ ենք պահանջում կատարի։ Այլ Ռուսաստանից պահանջենք թող իր զորքերը հետ տանի Արցախ, այս Ռուսաստանից պահանջենք թող հայ ժողովրդի այն հատվածը, որը որ տնազուր կա դարել, հետ տանեն ընդդեղ։ Ախր ոչ կարելի է չհասկանալ, որ եթե դու ուզում ես չկատարես 9-րդ կետը, դու պիտի պահանջես մյուս կետերի կատարում, եթե դրանք աննարին է կատարել, որոնք չկարողանան կատարել, եթե չեն կարողանալու կատարել, կկարողանան կատարել, լավ, ուրեմն թող կատարեն, թող կատարեն, մենք էլ մերը կատարենք, բայց ոչ այն անել, ոչ այն անել, ոչ այն անել, ոչ այն անել, դա բերելու է պատերազմի։ Մենք հիմա գնում ենք էսկալացիայի, որտեղ իրանք մի օր հայտարելու են, որ մենք գնում ենք նոյեմբերի 9-ի 9-րդ կետը կատարելու ու գալու են զինված ուժերով մտնեն Հայաստանի տարածք։ Ո՞վ է սրա պատասխանը տալու։ Ո՞վ։ Հիմա կասե կարևոտքից ասել են չտաս, մենք տեր ենք, շատ լավ, շատ լավ։ Այսքան բան է եղել այս երկրում, այսքան հարցակումների տակ ենք ընկել, ինչին են տեր եղել, ինչա, ո՞վ է տեր եղել։ Որ ոչ մեկ ոչ մի բանի տեր չի, ոչ մեկ ոչ մի բանի տեր չի լինելու։ Խառը վիճակ աշխարհում։ Նոյեմբերին Միացյալ Նահանգներում ընտրություններ, մինչև հունվար նորմալ ադմինիստրացիա չի լինելու։ Ուղղակի կդատապարտեն եւ կասեն, այ, ես ինչ վատ բան եղավ։ Եվ հերթական անգամ Հայաստանը իր մեկնաբանությունը, որ ինքնա մեկնաբանը, որ տենց է։ Կասի դե մտածենք դրանք, հիմա ով է մեղավոր։ Ֆիքսենք, մենք մեղավոր գտնենք, ասենք ինքնա մեղավոր։ Դա չի լինում։ Ես ասում եմ, մենք հիմա ընտրել ենք 3 տարբերակներից ամենավատը։ Ասում եմ, ստորագրությունը հետ կանչենք, ասում են դա կասուս բելիա պատերազմ կլինի։
Բա փաստը ստորագրած է, փաստաթուղթը չկատարել է պատերազմ, չի՞։ Պետերա պատերազմ։ Այո, թե պետքա խոսքի մենք պարտավորվել ենք, ասուրիսն ասում ենք, այո, մենք ադրբեջանենք հասկանում ենք, որ դա պետք է առանձնատու ճանապարհ լինի։ Խի պետք է լինի առանձնատու ճանապարհ։ Որինչ պետք է լինի առանձնատու ճանապարհ։ Զուտ մի բանի խաթեր, որտեղ ստորագրած փաստաթուղթ կա։ Դե ուրեմն այդ ամբողջ փաստաթուղթը պահանջեք կատարել։ Ես հասկանում եմ, որ միտքս կրկնվում ASCII էլի հայրենակիցներ, բայց այս թեման ինքան է բարդացված երկրում, որ ոչ մեկ ոչ մի բան չհասկանում։ Վերջում էլի գանք պոստֆակտում կանենք, հաստի առաջ ասենք, «Արա, այս ինչ է, բա մտան երկիրը գիսեցին, այս ինչ են կանելու»։ Իա։ Հիմա բոլոր քաղաքական ուժերին, որոնք ունեն ամբիցիա, քաղաքական գործիչներ, մարդիկ, նայում եմ մի հատ ուժ, մեկը չհայտարարա, մեկը չհասավ, ես ասուլիս ես հատվածին, մեկը չհանդրադարձավ, սենց ասիլա մի օպե, եթե այդ փաստաթղթի մյուս կետերը չենք ուզեմ, որինչ ենք պարտավորվում, որ ադրբեջանի նկատմամբ պարտավորություն ունենք։ Որինչ։ Ձեն չկա։ Միշտ պաթոսախեք ելույթները, պաթոսը երեք մորթը մեր։ Բոլոր քաղաքական ուժերը պետք է կարծիք արտահայտեն։ Բոլոր քաղաքական ուժերը պետք է կարծիք արտահայտեն։ Պետք է սա Հայաստանը հավաքվի պահանջի նոյեմբերի 9-ի, մինչև 9-րդ կետերի կատարում։ Մինչև 9-րդ կետերի կատարում։ Մինչ եթե դա չենք պահանջում, այդ 9-րդ կետը որինչ ենք ուզում մեր մեկնաբանությամբ կատարենք տանք ինչ որ մասնավոր ծառայության, ինչ մասնավոր ծառայություն, ինչ մասնավոր ընկերություն։ Պատճառը մասնավոր ընկերությունը Հայաստանը ստանալու է բան, մի կարգավիճակ, որը ապահովի անվտանգ ադրբեջանցիների անվտանգությունը։ Իսկ ի՞նչա։ Իսկ սա ի՞նչ չլսված բաներա։ Էկույտ որ չապահովեց այդ անվտանգությունը, դրա պատճառով պատերազմ եղավ։ Ո՞վ է պատասխան տալու։ Մասնավոր ընկերությունը, այդ ի՞նչա, ՍՊ-ն է, հա՞։ ՍՊ-ն ո՞վ է պատասխանության կանչելու։ Միջազգային իրավունքի սուբյեկտ է ՍՊ-ն։ Պետությունն է ՍՊ-ն։ Պետություն չի, չէ՞։ Բայց ի՞նչ են կանը։ Ես ի՞նչ եք խոսում։ Ագնեին հարցում է այսօր ուղարկվել, ասում են Ադրբեջանի հետ բանակցում է, որ ՍՊ-ը պահի, ասում են Հայաստանը կառուցողական է։ Ու պատասխան չկա։ Ժողովուրդ, մենք աշխարհի ամենադեմոկրատական հռչակված երկրն ենք, տեղյակ չենք ինչա կատարվում մեզ հետ։ Վերջում լինում է պատերազմ ու սա ասում են, դե մենք ի՞նչ կապ ունենք։ 19 թվին Հայաստանին առաջարկվում էր կարգավորման պլան, Հայաստանը չի համաձայնվել այդ կարգավորման պլանին, ժողովուրդ։ Պատերազմը գիտեք ոնց է։ Հայաստանը չի համաձայնվել այդ կարգավորման պլանին։ Չի համաձայնվել, եղել է պատերազմ։ 44 օր պատերազմ է եղել։ Հետո եկել ենք ազգային ժողով, ամբյոնից վարչապետն ասում է, դե կար էս հարցը էլի sense լուծվեր, բայց առանց էս զոհերի։ Հիմա ի՞նչ, սպասում ենք գան միջանցքը գրավեն, ասենք դե կար էս միջանցքը լներ, չնայած սա միջանցքի կարճելներ, այն ժամանակ կարելներ ճանապարհ։ Իրականում սա միջանցք չի, ժողովուրդ, սա ճանապարհ է մեր ինքնիշխանության, մեր սուվերենությամբ, մեր տարածքային ամբողջականության պահպանման։ Չկա միջանցք, չկա տենց բան։ Բայց եթե եկան գրավին, դառնալու է միջանցք։ Դառնալու է միջանցք։ Այն ժամանակ իրանք են թելադրելու պայմանները։ Ոնց որ իրանք թելադրեցին պայմանները 44-րդ պատերազմի նոյեմբերի 9-ին ստորագրելու ժամանակ։ Ոնց որ իրանք սկսեցին թելադրել դրանից հետո։ Եվ այդպես շարունակ։ Ես սանով սահմանափակվում եմ իշխանության հետ, ամեն ինչ պարզ է, իշխանությունը կատարելու է այդ պարտականությունը, ուղղակի ուզում է իր մեկնաբանությամբ կատարի։ Չգիտեմ կհասնի այդ իր մեկնաբանությամբ կատարմանը, թե չէ, թե մինչև այդ արդեն կհարցակվեն, բայց ես սպասում եմ քաղաքական էլիտայի, Հայաստանի քաղաքական էլիտան, ուր այդ մարդիկ, ովքեր որ բոլորը իրանք իրանց ինչ որ բան են վերագրել կամ մտածում են, որ իրանք ինչ որ դերակատարեն, ինչ որ հետ բան են, թող արտահայտվեն սրա շուրջ։ Թող արտահայտվեն սրա շուրջ։ Բոլորը պետքա դիրքորոշում հայտնեն։ Մենք պետքա իմանանք, որ վախը հասանք այդ արհավիրքին, ով ինչ դիրքորոշումը հայտնել։ Սա ահա որ ոչ պոպուլյար թեմա է։ Ես իմ ասա խոսում եմ, ես գիտեմ, որ սա շատ ոչ պոպուլյար է, ու ինձ ինչ ասես ասելու են։ Բայց սա էս այն է, որ կարա բրկի մեզ արհավիրքից։ Նոր եկող արհավիրքից սա կարա մեզ բրկի, եթե մենք հիմա զբաղվենք սանով։ Եթե չէ, մենք նոր արհավիրքը դիմավորելու ենք։ Կսպասեմ արձագանքներին, պատրաստ եմ բոլոր տեսակի հանդիպումների, բոլոր տեսակի քննարկումների այս թեմայով։
Ես չեմ մտել այս թեմաով որևէ մեկի հետ բանավեճի մեջ, սա բանավեճ չի, ասենք չփորձվեն իմ հետ բան, մտնեն ինձ ուզենան, համոզեն, չգիտեմ, այս թեման ինձանից լավ, չգիտեմ, կարող է երկու կամ երեք հոգի տիրապետումա կամ չի տիրապետ, հեղավ, ես չեմ մտել բանավեճի մեջ, ես ասում եմ այն ինչ որ կա ու այն ինչ որ պետքա լինի, և ասել եմ սցենարները ինչ պետքա լինի, առաջի սցենար, երկրորդ սցենար, երրորդ սցենար, որ սցենարը ինչ արինա, մնացածը գնացեք, մտածեք։ Դեք սպասեմ։ Սիրելի հայնակիցներ, ձեզ էլ խնդրում եմ, սառը գլխով դատեք այս ամեն ինչը, հանգիստ, տարածեք այս նյութը, միացեք մեր էջերին, YouTube-ում, Telegram-ում, Facebook-ում, որ հետևեք այս զարգացումներին։ Հայաստանի թիվ մեկ օրակարգը, իմացեք, սա է, ապագա բոլոր զարգացումները լինելու են սրա շուրջ։ Լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։